Şuna geldi buraya gelerek. Դասը բեյս գլխավոր հարթակի մոտ մեր քաղաքացիական բասկոր։ Ես բարևն եմ Սիդնեից, Ավստրալիայից։ Սիդնին դո գործի, բարևից բացի, սպասում եմ։ Գործ էր ու են շուտով։ Ուսի։ Շաբթի օրը ժամը 12-ին։ Ես լրատվամիջոցների բոլոր հարցերին կպատասխանեմ այդ և հարագից այլ թեմաների վերաբերյալ։ Առայժմ այդ կանա։ Երկրորդը մեր առաջիկա գրաֆիկի մասին, այսօր կունենանք մեր երկրորդ, մեր արդեն 7-րդ նիստը, կներկայացնեն իրենց մոտեցումները նոր Հայաստանի վերաբերյալ ժառանգության գլխավոր քարտուղարը միջազգային հարցերով Ստեփան Սաֆարյանը, մեր խմբակցության ֆրակցիայի խմբակցության նախկին ղեկավարը, ինչպես նաև նախախորհրդրանից մտավորական դիրիժոր Վարդան Հակոբյանը։ Այս հանդիպումից հետո ձեր հարցու պատասխանի ավարտին էլի լրատվություն կունենանք մի փոքր երգու բար։ Վաղը 12-ին Ռուբեն Հակոբյանը կդա այս շաբաթվա առաջի ասուլիսը հրապարակից, ժամը 5-ին Պետրոս Մակեյանը, ժողովրդավարական հայրենիքից, և Մանվել Գասպարյանը, ժուկ կուսակցությունից, ինչպես դուք գիտեք, այդ երկու կուսակցությունները ժառանգության և այդ կուսակցությունների հետ կազմում են քաղաքացիական հասարակության հետ մեկտեղ բարև Երևան քաղաքապետական ընտրությունների ցուցակը։ Իսկ ժամը 8-ին շատ պիտի ուզենայի, ինչպես իմ ավանդույթն է, ընտանիքիս հետ լինել մեծ ֆուտբոլի դաշտում, իմ սիրած տեղում, բայց այս անգամ պայմանների բերմամբ չեմ լինելու, դրա համար մենք միասին, ես խրախուսում եմ դուք, դոմս արեք գնացեք, Հայաստանի հավաքականի հաղթանակը ապահովեք կենդանի, բայց ով չի գնում, մենք այստեղ մեծ պաստար, մեծ էկրան կունենանք և հրապարակից վաղը ժամը 8-ին մեր տղաներին կողջունենք և կկանգնեք հաղթանակը Հայաստանի հավաքականին։ Առաջերդին շնորհակալություն ձեզ, սիրելի համակարգացիներ, որ մասնակցեցիք 7-րդ մեր այս նիստին, Ստեփանին, Վարդանին, Լևոնին շատ շահեգան հետաքրքիր բանավեճի համար, իսկապես կարևոր բանավեճ է, մենք պիտի կարողանանք բանավիճել, ոչ մեկը ճշմարտության մենաշնորը չունի։ Մենք պիտի կարողանք դուրս գալ գաղապարներից, ընդունել սեփական սխալականությունը։ Մի բանում մենք միասին ենք, և դա, որ մեր հեղափոխությունը բարևի, սիրո, հայրենիքի տանելու ենք մինչև հաղթանակ։ Դա մեզ միացնում է։ Հիմա թույլ տվեք, որ ես մի քիչ բանավիճեմ, քանի որ դուք ինձ այդ հնարավորությունը տվել եք, դուք հետո մի ուրիշ արիթով հիմա այսօր ձեզ հնարավորություն չեմ տալու, բայց հետո ինձ կպատասխանեք։ Արդեն ասել եմ, որ ավակ շաբաթ է, փետրվար 18-ին մեր ժողովրդի գերակշիր մեծամասնությունը, ես էլ որպես ժողովրդի մասնիկ, ինքնամաքրվեցի շատերս, և հիմա այդ ինքնամաքրման միջոցի մեջ, ընթացքի մեջ ենք։ Նաև հասկանում եմ, որ գային մարդիկ, ովքեր ազնի է քվե տվեցին բարոն Սարգսյանին, և հարկում եմ այդ քվեն, բայց բարոն Սարգսյանի պաշտոնական քվեների զգալի մասը դա Սդի Գեղձիկի լցոնումի հիման վրա էր և ենթագա է ինքնամաքրման, և լավ գնի, որ մինչև Սուրբ Զադի կամ Առավելագույնը մինչև Աբելի Ինը այդ ինքնամաքրումը, որով մենք անցանք և վերածնվեցինք, նաև վերաբերի բարոն Սարգսյանի և իր կուսակցության։ Երկրորդը, նամակների մասին վաղը և մյուս օրը, բայց նամակագրությունից այն գողմ
Շատ լավ բան ասաց Վարդանը. Ինչու են բադրվակ փնտրում, տեխնիկական հարցեր, թե ինչու չեն բացում այդ ընդրադուպերը, ընդրադրցակները. Պարզ է, մենք դիմեցինք թե կենտրոնական ընդրական հանձնաժողով, թե սահմանադրական թատարան, որ բացեն բոլորը. Եթե որևէ գասկած գա, դարագույս գա, բանավեճ գա Սարգսյանի մոտ, ինձ հետ ժողովրդի հոգում, վերացրեք այդ դարագույսը, այդ գասկածը հանեք, բացեք. Եվ հիմա հուշ չէ, որ պարոն Սարգսյանը, որը մինչև Արբլի 9-ը գործող նախագահ է, որ ինքը դիմի սահմանադրական դատարան և ինքը իր պահանջով բացել դա. Եթե գասկած գա, եթե ճգնաժամ գա, եթե ժողովրդի հաղթանակը ընդունելու չընդունելու խնդիր գա, բացեք և դեսեք թե լցոնումներով հանդերձ, անգամ ձեր լցոնումներով, ինչ է իրական պատկերը, բարձ է, ժողովրդը հաղթել է և դրա համար չեն ուզում, բայց հնարավորություն, եթե ուզենա, կարող է դա անել։ Սահմանադրություն իր անջոր, այս սահմանադրություն չուն է, չնդի վերացնեց Շատլավ, հաջորդ կետը հետևյալն է, այո, ես համաձայն եմ, որ սահմանադրության երկրորդ կետը գիրարելի է հենց հրապարակում և իշխանությունը, որ պատկանում է ժողովրդին, մենք միասին հրապարակից պիտի բանեցնենք։ Բայց ուզում եմ նաև յուրաքանչյուր մարդ և քաղաքական ուժ և քաղաքացիական հոսանք, որը մեծ արժեք է այսօր, այս հավաքական պայքարի մեջ, նաև մի քիչ ինքնակնդատությամբ սպավի, ժառանգությունից սկսած, ով արդեն վայր է դրել հուսակցական դրոշը և մասնակցում է բարև Երևան կարգախոսով քաղաքապետական ընտրություններին։ Այո, պիտի լինին ժողովրդական ադյաններ, ինչպես նախախորհրդարանը և Վարդանն է ասում, այո, ժողովուրդը պիտի գազմի իր ադյանները, բայց միան ժամանակ խնդրում եմ հիշեք, որ երբ Վարդանը ասում էր հոկտեմբերին պատրաստ էր, կանխատեսելի էր այս բահը, կային շատ ու շատ մարդիկ, հիմա չգտեմ Վարդանի հավատակրնություն չեմ անում, որդև ինքը հզոր արժեք է այս պայքարի մեջ, բայց կար մարդիկ, ովքեր հարկելի պատճառներով չմասնակցեցին ընդրություններին, որդև չեին հավատում, ասում էին, որ մենք գիտենք 20 տարի մեր ընդրությունները ոչ մի բան չեն դվել, և չեմ այնպես, որ ամեն մեկը ունի իր տեսակետը, և հիմա մեր ուժը նաև նրանում է, որ բոլորը միասին են գալիս, ովքեր մասնակցեցին, ովքեր չմասնակցեցին, որդև հասկանում ենք, որ մենք ունենք ճանապարհ, ունենք հաղթանակ ժողովուրդ և պիտի դանենք իգադար, բայց ես էլ թույլ տվեք, ես էլ իմ անունից ասել, մի մարդ, ով ի հեջուկս ընդրական մեր կենսակրության, խախտում, գեղձում, գողացված ընդրություններ, ով հավատաց ժողովրդին և ժողովրդի իրեն հավատաց, մենք այսօր չենք լինի Վարդան և Ստեպան, եթե այդ պայքարը չտանենք ընդրությունների միջոցով, եթե այդ պտած կորուպցիոն հետ խորհրդային ուղղահայացի դեմ մենք անհավասար պայքար չտանենք, և դրա համար ես ուղղակի խնդրում եմ, ոչ մեկը իրեն չվերակրի այդ վերջնական պատասխանը, ոչ է ես էլ չունեմ, միասին պիտի անենք, բայց այս պայքարի մեջ միանշանակ, ոնց որ ռուսները ասում են ադնասնաչնը, որևէ բան չգա, կանխորոշված, ասում են երեք ամիս առաջ կանխորոշված էր, ոչ կանխորոշված չէր, և մենք ցույց տվեցինք, հիմա մենք կարող ենք բանավիճել, որն է ճիշտ, ես համաձայն եմ, պետք է լինի ժողովրդական ադյաններ,
բայց ես նաև հայցում եմ այդ ուժերի դիրքորոշման վերանայումը, ովքեր չմասնակցեցին և ովքեր օրինակի համար չեն ուզում մասնակցել այս առաջիկա քաղաքապետական ընտրությունը, որով համարում են, որ չարժի։ Մենք այստեղ չենք լինի, եթե ես ձեզ հետ չմտնեի այդ պայքարի մեջ։ Ուրեմն, պարզ է, քաղաքապետական ընտրությունը ուրիշ աստիճան է, և մեր էներգիան, որպես մի փոքր ջագատ պիտի տանենք այդ ուղությամբ, որտեղ այդ պայքարը նույնպես պիտի Երևանի հաղթանակի տանի։ Եվ սխալ է այդ տպավորությունը, որ սա Արմեն Մարտիրոսյանի մասին է։ Այստեղ կան տարբեր կուսակցություններ, կան քաղաքացիական ակտիվիստներ, երիտասարդներ, մտավորականներ և ոչ մի կուսակցական վերնակիր։ Բարև Հայաստան, բարև Երևան։ Եվ դրա համար ես խնդրում եմ, որ մենք այս բանավեճը այսօրվա օրինակով շարունակենք, սա է անհրաժեշտ։ Մեկս մյուսին համոզենք, կան խորոշվածություն չկա, հաղթանակը դրված է, հաղթանակը պիտի շարունակենք։ Իսկ սա վերաբերում է նաև միջոցներին։ Հնարավոր բոլոր միջոցները մենք պիտի օգտագործենք, սահմանադրական բոլոր միջոցները, այլընտրանքային ադյաններ, մեծ հավաքներ, Նոր Հայաստանի երդումնակալություն, և եթե բարոն Սարգսյանը պատրաստ է բանակցություն, թե քննարկում ինչը կոչվի, վաղը կպատասխանեմ իր նամակին, և եթե ուզենա կա Ազատության հրապարակ, ես չեմ մերժելու, պիտի ողջունեմ։ Մի ռոպե։ Կարող ենք մենք յուրաքանչյուրս, յուրովի կանխատեսելը ինքը ինչ է ասելու, բայց դուք եթե նայեք ինչ է մեր նվազակույն ժողովրդական պահանջը, ընդրություններ, մարզբետեր, առանցքային, ոչ թե վարչապետ, այլ առանցքային քերատեսչություններ, պատկերացրեք, որ ժողովրդի ջնչմամբ կամ պահանջադիրությամբ, այլ ընդրանքային ուժով այնպիսի վիճակի բերենք, որ ոչ միայն այլ ընդրանքային ուղությամբ, այլ հենց իրենց գիտակցության մեջ փոփոխություն լինի, չի երևում, բայց եթե լինի, պատկերացրուտը ինչ է նշանակում, որ ժողովրդի ներկայացուցիչի մոտ լինի մաքսային և հարգային դեսչությունը, հակակոռուպցիոն հանձնաժողովը, ժողովը, արդարադատության խորհուրդը, գրթության և գիտության նախարարությունը, ազգային անվտանգություն, արտգործ նախարարություն և այլն։ Պատկերացրեք դա։ Հինգ մարզբետեր, Լիսկայից սկսած, մինչև Գեղարքունիք և Արարատ և Արագածոտն և ամենախարթակ մարզբետներ։ Հիմա մենք կարող ենք ասել դա, որ հիմա հեքիաթային ոլորտից է, բայց մենք պայքարի մեջ ենք, և մենք պիտի օգտագործենք բոլոր հնարավոր լծակները, թող իրենք ոչ ասեն, թող իրենք մերժեն, իրենք կան, պիտի իշխանությունը գիսեն ժողովրդի հետ, որը մեր նվազակույն շեմն է, կամ մենք պիտի գնանք այդ համախորուրդ ճանապարհով, որը Ստյոպայի և Վարդանի այսօրվա բանավեճի արդյունքներ, առանցքներ։ Եվ անպայման պիտի գնանք այդ ուղությամբ, որտև երբ դա լինի, մենք կունենանք Հայաստան, որտև քաղաքացին և գործարարը և գյուղացին, փոքր և միջին բիզնեսը ոչ թե պաշտպանված են ինչ-որ բարձր հովանուտակ, ինչ-որ մեկի հովանավորչությամբ, այլ օրենքով, որտեղ գործարարը կբարգավաճի օրենքի տակ, ոչ թե թույլ տալով, որ ինչ-որ իշխանավոր փայմ մտնի, ստվերը կբերվի հարգային դաշտ, պետական բյուջե, դրանից կփոխեն գենսաթոշակներ, բարձրացում, աշխատավարձ, աշխատատեղ, ավանդների վերաթարթ պետական բարձքի ընդունման միջոցով,
դրանով մենք գաբահովենք նույն դադախազու մեր դադախազու ունենալով, որ այլևս ոչ մեկը խաղաղ պայմաններում հայ զինվորի կյանքը առանց պատասխանատվության չի խլի։ Ուզում եմ ասել, սա այն ժամանակն է, այդ պատմական փուլն է, որ մենք միասին ապրում ենք։ Կրկնում եմ, մենք ունենք մեկ նպատակ, եւ այդ նպատակը պիտի միասին անենք, որտեւ այսօր միացել ենք ամենադարբեր շերտերից, տարբեր համոզմունքի մարդկանց, շարքային քաղաքացիներ, ովքեր վերջապես հասկացան։ Ես պիտի անցյալ չմտնեմ, բայց ուզում եմ մի անգամ ասել, որ եթե բոլոր չմասնակցողները հավատային և մասնակցեին, պատկերացրեք, թե ինչ վիճակ ունենայինք այսօր։ Բայց փառք Աստծո և նաև պատիվ իրենց, բոլորը եկան և ասին, որ սա մեր հրապարակն է, սա մեր պայքարն է, սա ոչ իմն է Ռաֆում, ոչ էլ ձերը։ Եվ հիմա այդ ուժը, որ ձևավորվել է, և որ պիտի դառնա հավաքական ուժ, հավաքական պատասխանատվություն, հանրակարգային, ինստիտուցիոնալ պայքարդանող ուժ, նրա համար է, որ այլևս կները տղեք ժառանգություն, մյուս կուսակցություններ, նախախորհրդարան, այս ամենը կարևոր են, բայց հետ այսու պիտի սպասարգեն ժողովրդին, պիտի սպասարգեն քաղաքացուն, պիտի միասին աշխատեն, ամեն մեկը իր արժեքը դնելով, որպեսզի մենք ունենանք ոչ թե գենացների, ոչ թե ապակա մեր թորների, այլ այս տարվա ընթացքում մեր հաղթանակի գրանցումը։